կայան ալի կնդրություններից հետո ընդրությունները մենք ընտրելու ենք 21, այսինքն էլի մեկ մեծամանդատ ամբողջ համայնքը տարածք է լինելու, յուրաքանչյուրը ստանալու են ասենք 68 թե 70 առաջադրվողներ կլինեն, յուրաքանչյուրը ընտրելու է մեկին եւ ամենաշատ ցայներ հավաքած առաջի 21-ը կհամարվի ընտրված, այսինքն 15-եր նախկինում հիմա, այսինքն այդ ընտրության կարգը մնացել է, որ յուրաքանչյուրը մեկ ավականի ընտրելու եւ մեկ համայնքի ղեկավար երկու քվեաթերթիկ է ստանալու։ Փոխվել է նաև գրավի չափը, եթե նախկինում 20,000 էր, հիմա 100,000 է։ Դա էլ ակին վիճում ենք, ասում ենք, բայց ամեն դեպքում որոշեցին 100,000 է, շատ է իհարկե տեղականությունների համար, փոքր միջև 2,000 դրոն ունեցողներին նույնն է, բայց ավելի շատ դրոններ ունեցող համայնքներում բարձրացել է։ Եվ առաջադրման կարգի մեջ ևս մեկ փոփոխություն է կատարվել, եթե ինքը, հա, փոփոխությունը, տեսեք, եթե նախկինում ինքն առաջադրում էր, կապ չուներ որևէ կառույց կուսակցություն չէր կարող առաջադրել, ինքն առաջադրում էր, հիմա երկ համակարգ են ստեղծել եւ կուսակցությունը կարող է առաջադրել եւ ինքն առաջադրմամբ, այսինքն գրեթե նույնն է, բայց որոշակի կուսակցությունների լիազորություններ տվեցին մասնակցելու նաեւ տեղական դրություններին, այսինքն կուսակցության կողմից առաջադրված, բայց անձը ազատ է, կարող է եւ ինքն առաջադրվել եւ կարող է որևէ կուսակցության կողմից առաջադրվել։ Լավ, շնորհակալություն, մենք ունենք հեռախոսազանգ, փորձենք լսենք հերոստատիտողին, հետո կշարունակենք։ Դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իմ հարցը ուզում եմ ուղղել Թոմասյան Վահանին, նախ բոլորիդ եմ ողջունում։ Եվ ուզում եմ ձեզ հարցնել, հասարակական կազմակերպության մեջ ահագին գործեր եք կատարել, ինչ որ արդյունքի հասել եք։ Արդյունքի կոնկրետ, գիտեք ինչ, եթե նման կերպ մենք մտածենք, որ արդյունքի չենք հասնում, երկրում ոչինչ չի փոխվելու։ Եվ առհասարակ ես ձեզ կոչ եմ անում, այս պահից բոլորը փոխեք ձեր մտածելակերպը։ Մեր ամենամեծ չարիկ այս երկրում այն է, որ ոչինչ չի փոխվելու, այդ մտադրությունն է։ Եթե կոնկրետ այն, որ բնակարանների պաշտպան այդ հազարավոր մարդկանց օգնել եւ մարդիկ բնակարաններ են ստանում դիմել, որ 420 բնակարան եւս կառուցվի, դա մի կողմ թողնենք, միայն մեր տեսանյութերով 9 ընդանիք դարձան բնակարանատեր, որովհետև տարբեր երկրներից բարերարներ տեսան այդ տեսանյութերը, բնակարաններ գնեցին, նույնիսկ չբացահայտվելով, եւ նվիրեցին այդ ընդանիքներին 150-160 հազար դոլարի միայն 6 ամսվա ընթացքում օգնություն եկեք կոնկրետ ընդանիքների, եւ ասել, որ ոչինչ, չգիտեմ, եթե սա ցեզ համար զրոյական նշանակություն ունի, ուրեմն ոչինչ չեն կարել, կարող եք ասել, որ ոչինչ չեն կարել, բայց ինձ համար շատ կարևոր է յուրաքանչյուր մարդու ճակատագիրը, եւ մենք հսկայական մարդկանց ճակատագիր ենք փոխել մեր գործունեությամբ, եւ ցեզ էլ եմ կոճանում ակտիվանալ, մասնակցել մեր գործունեությանը, եւ մենք փոխենք մեր ճակատագիրը եւ մեր քաղաքի մարդկանց ճակատագիրը։ Լավ, շնորհակալություն, նորից վերադառնալով ինքնառաջադրում եւ կուսակցությունից առաջադրում, պարոն Բաղրամյան, դա էական նշանակություն ունի թեկնածուի համար, կուսակցական պատկանելությունը կամ ինքնառաջադրումը։ Կարող ունի, ես չի կարող ասել։ Ես միշտ անձնական նախաձեռնություն, կուսակցական լինելով անդերձ, ես միշտ անձնական նախաձեռնությամբ, ինչ խոս նաեւ իմ կուսակցական ընկերներն են ապնել իմ կարոզաշրջի ժամանակ, բնական է, որ կուսակցական լինելն է կողնի։ Բոլոր դեպքերում համակարծիք եք, որ կարող է վահանի համակարծիք եք, որ կարող է օգնել։ Պատգամավորի համար խորհրդարան գնալը հասկանալի է, միտումները պարզ են, բիզնես շահեր, անձեռնմխելիություն, այս դեպքում ավագանու համար դա ինչ է նշանակում, ինչու են ձգտում լինել ավագանու անդամ։ Մուրանդրվող ավականներին կարծում։ Ինչու ցեզ եմ հարցնում, երկար ժամանակ ավականի եք։ Ես սիրել եմ աշխատել հասարականից համար, ավականին, հասարական աշխատանքի համար։ Մասնավոր շահերը չեն։ Մասնավոր շահերը չի դապնդվել իմ կողմից, եւ չկա, թող գիտենան, եւ նոր ընդրվողները գիտենան։ Սիրել եմ աշխատել, եւ բնակչության, եւ ժողովրդի, եւ համայնքի ղեկավարների հետ։ Լավ, շնորհակալ եմ, ունենք հեռախոսազանգ, լսում ենք հեռուստադիտողին։ Մենք ձեզ լսում ենք։ Այո։ Այո, լսում ենք ձեզ։ Նախ ողջունում եմ Հերինե ջան, շատ հաճելի է։ Եվ պարոն Բաղրամյանին, եւ կներես Վահան ջան, հին ընկերության առումով քեզ անունով ինը Վահան, եւ ասացիան Վաղոն է խոսում, ներկայանան, որ ինքը օգիտո չլինեմ։ Ուրեմն այսպեսի մի հարց ծագեց։ Չգիտես ինչու մտայնություն կա, որ եթե ավականի է, ուրեմն անպայման պիտի գործող իշխանավորին իշխանությանը լինի օպոզիցիա։ Էն չի որ։
Դետ ով է ասել։ Ով է ասել, որ քաղաքապետը, ասենք, կամ գյուղապետը, ինչ որ լավ բան անել ընդունակ չէ։ Գիտեք, հետաքրքիր տեսություն կա։ Ուրեմն ես լինելով ամբողջ մարզի, քաղաքի, միակ մանկապատանեկան թատերախմբի գեղարվեստական ղեկավարը, բոլոր ՀԿ-ներին համայրա, բոլոր գործարարներին հիմել են, խնդրել, աղաչել են, եւ միայն Գյումրու քաղաքապետը, Գյումրու ավականու անդամները աշխատակազմ են, որոնք քիչ, պակաս, այսպես ոչ լրի, բայց ինձ օգնել են. Հասկանում եք, երեխաների մասին ոք տանելու փորձ են արել գոնե, կամ գոնե լսել են, ի տարբերություն շատ ՀԿ-ների, որոնք գրանտ ուտելով եւ վիրտուալ տարածքում ինչ-որ վիրտուալ այսպես դեմագոգիայով զբաղվելով սիրուն ժպտալ գիտեն եւ կներեք ռուսերենից համար ապտած պանիկան եսպես լայն ժպիտով հոլիվուդյան ասում են որ ես չիրոշ բան ես անում բայց կներես մենք բան դու մեր գրանտ չես տալիս ուրեմն ռադետ քաշ Լավ, հասկանալի։ Ես գիտես ինչ, Վաղո ջան, ես քեզ խորհուրդ եմ տալիս, մի արա, այդ ճանապարհը, որ դու բռնելես, երկար չես հասնի, բայց ամեն դեպքում առանձին զրույց է։ Ես քեզ ասեմ, առհասարակ մեր բերանից նման բան չհնչես, որ ավականին պետք է օպոզիցիա լինի։ Այլ խնդիրը պետք է ավականին նաև հակակշիռ լինի։ Առհասարակ դեմոկրատիան հակակշիռների վրա է հիմնված։ Եթե քաղաքացական հասարակությունը հակակշիռ չէ եւ համայնքներում երկրում չկա հակակշիռներ, չի կորզում այդ մեխանիզմը, ուրեմն այդ երկիրը չի կարող դեմոկրատական լինել։ Եվ դու միշտ կգնաս նման նեղ անձնական շփումներով քո գործնեության համար օգնություն կխնդրես։ Բայց մենք ուզում ենք, որ դա դառնա համակարգ, որ մարդիկ, ովքեր գործ են անում, իրենք մշտապես պաշտպանված լինեն և օգնություն կարողան ստանալ։ Մենք հանուն քեզ համար ենք անում, որ դու չգնաս նեղ անձնական և քո հետ ասած ժպիտի պես խնդրես որոշակի գումարներ։ Հիմա խոսեմ ավելի կարևոր բանի մասին։ Գներեք, Էրմեջան, մի կարևոր բան, եթե թույլ կտաք, և ես կլրեմ արդեն։ Հասարակական և անձնական շահերի մասին է խոսքը։ Հասկանում եք, երբեք դրանք չի կարելի իրարից բաժանել։ Նորմալ ժողովրդավարական երկրներում, երբ որ մարդ հասարակական գործունեություն է անում, ինքը հետապնդում է նաև անձնական շահը։ Եվ նորմալ երևույթ է, երբ անձնական և հասարակական շահը իրար հետ համահունչ են, համգնում են իրեր։ Երբ որ ես մի գործ եմ անում, լավ եմ զգում դրանից, հեղինակություն ունեմ, չգիտեմ, ազդեցություն եմ հասարակության մեջ, դա ցանկացած մարդու պահանջն է։ Եվ դրանից օգտվում է նաև հասարակությունը։ Իմ փողոցը, եթե ասֆալտապատվում է, ես պնդում եմ, որ ասֆալտապատվի, չգիտեմ, գործունեություն եմ տանում, դրանից նաև ես ոչ միայն իմ թաղն է շահում կամ հասարակությունը, նաև ես եմ շահում։ Հայաստանում սովորաբար այլ կերպ է, մարդիկ, երբ որ որևէ լծակ են վերցնում, որ պետք է ծառայեն նաև հասարակական շահի համար, իրենք ծառայեցնում են միայն նեղ անձնական շահի համար, և ստացվում է այն, ինչ հիմա կա քաղաքում։ Տեսեք, շատ տեղեր, եթե դուք նկատել եք, կենտրոնական մասեր դիտավորյալ թողնվում է անդերության, մի նպատակով, որ վաղը կարողանան քաղաքաշինական բոլոր նորմերը, նախագիծ, գենպլան, կծմիկում, վաճառեն այդ տարածքը և ասեն, որ գիտես ինչ, աղբանոցի էր վերածվել, թե ով է աղբանոցի վերածել։ Մենք ենք եկել, կամ այլմորուագայիններ են եկել, դու ձեր չեք եղել աղբանոցի եք, սա դիտավորյալ է անում, և ավականու անտառներից այն չեն բարձրացնում։ Ավականու անտառները որևէ անգամ, որևէ ասուլիսի, լրագրողների հետ հանդիպման, նման բան տեսել եք, բա հասարակական գործիչը, պետության երկրորդ քաղաքի ղեկավար մարմնի անդամը երբևէ չշփվի հասարակության մամուլի հետ։ Նման բան հնարավոր է պատկերացնել։ Դուք չգիտեք, որ մինչեք տեսե։ Ես որպես կանոն եմ ասում։ Արամ ջան, դուք բերեք մի բան։ Դուք օրինակ բերեք, եսեք ասում եմ եղել։ Եպեք, եպեք, եպեք մամուլի ասելի սրավին է։ Եպեք ավակայ բոլոր հաղորդումներին մասնակցել եմ։ Ես առաջ մասնակցել եմ ասպարեզի շատ հաղորդ։ Դրա համար երևի դուք եկեք այսօր։ Ինչ եմ մենակ ես եկել եմ։ Դե ուշ չկան, չէ՞ միշտ։ Ես ովան ասեմ։ Մի ամբողջ մի շաբաթ մարդ է դարձել։ Ես ավադանիների գործող ավադանիներից։ Ես հրավիրեք 4-5 հոգի, ամբողջ կազմակերպության հրավիրեք, ավականներից 5-6 հոգու հրավիրեք։ Այո, ես հիմա հրավիրում եմ ցանկացած մամուլի սրահում, ես համաձ ես պատրաստ եմ նույնիսկ պատրաստ ենք մենք նաև վճարել, այդ որ ասում է այդ գումարներով, պատրաստ ենք նաև այդ հաղորդման համար վճարել, մի պայմանը, որ գոնե ավականու կեսը, այն որ ներգա են գտնվում, այդ հաղորդմանը կան։
Պատրաստ ենք, ես խոստանում եմ, ցանկացած պահի, ասեք, որ հեռուստատեսությամբ, երբ, որ ժամին, մենք այդ եթերաժամը ապահովում ենք, լինի վճարովի, թե անվճար, թե վերս համոզված եմ, բոլոր հեռուստատեսությունները շատ հետաքրքիր հաղորդում կլինի նաև անվճար տրամադրին, բայց եթե չտրամադրին, նաև վճարում ենք, եկեք խոսենք, եկեք վերջը ասենք, ինչ պետք է անել ավականին չարեց, որ մարդիկ գիտենան, վաղում են դրեն։ Ձեր հարցին կներես Սեղին Էժան, որ ասեցիք ավականի ընտրվելով ինչ որ սպասում ունեք, հասարակական կազմակերպություն բացելով աշխատելով սպասում ունեք մարդ, ինքը ծառայեցնում է իր ժողովրդի նպատակների համար, եւ նաեւ իրա չէ։ Այսօրվա դրությամբ հասարակական կազմակերպությունները իրենց աշխատանքը ծառայեցնում են ժողովրդին։ Ես չեմ տեսը, շատ քիչ եմ տեսը։ Ես հիմա հասարակական կազմակերպությունների դատապաշտպանը չեմ։ Ինչպես բոլոր տեղերում հասարակական կազմակերպությունների մեջ էլ կան իմիտատորներ, կան միայն անվանումներն է, բայց նաև հասարակությունը մամուլ է գիտե այն հասարակական կազմակերպությունները, որոնք ազդեցություն են, որոնք կոորդինացիա են ծավալում։ Հիմա բնակարանների պաշտպան գործընթացում մարզպետարանը թող չնեղանան իմ ինժեները, քաղաքապետարանը շատ բան անում, թե շիրակենտրոնը։ Թող ասեն, թող հասարակություն են ընտրող այն մարդիկ, որոնք բնակարան են ստանալու, ով է իրեն զանգում, ով է ամենուր իրենց փաստաթղթերը պատրաստում, թե ինչ պարտք է, կամ թե իդե ասեմ, որ գրանտ էլ չկա, անկեղծ ասեմ, շատ կուզենայի, որ լիներ, որովհետև այդ գրասենյակը պահել է պետք, այդ ծախսերը հոգալ է պետք, ես որևէ սեփականություն, որևէ, չգիտեմ, ոչ մի բան չունեմ, որ այդ գումարները ստեղից, եւ մենք աշխատում ենք ծերանձի մասին չեն խոսքը։ Դուք հարցրեցիք, ասացի, գերոջ հարցրեցիք, ասացի, հիմա ես ասացի, դա ինձ հաջիկ է պատճառում, մարդկանց ծառայել ինձ հաջիկ է պատճառում, հավատանքը հավատամ, չեն հավատա, ասված իրենց է, որ ես ինքն հերկիզում չեն էլ որ հավատամ։ Պարոն Բաղրամյան, փաստորեն այնպես է գալիս, որ համենայն դեպս քաղաքի բնակիչը դիտարկում է ավագանու գործունեությունը այսպես, ավելի շատ ֆինանսական աջակցության համար, քան հանրային խնդիրների։ Համենայն դեպս այդպես է, ավագանու դերը այդպես են պատկերացնում մեր քաղաքացիները։ Մեր ֆինանսական աջակցությունը օժանդակություն ստանալու համար դիմել է շատ խնդիրներ եղել, ես անձամբ ԿԱԲ-ը, համայնքապետ, համայնքի ավականի եւ բնակչություն մեծ խնդիրների հարցեր եմ ես կազմակերպել, գծել, անձնական հարցերը եմ զբաղվում։ Ավագանու նիստերի որոշումներին կամ ավագանու նիստերի օրակարգին ծանոթանալ, համենայն դեպս ավելի շատ են եղել աջակցություն, դրամական օգնություն, բնական է, որ ավագանում են, որ համայնքում չկան ման։ Այ հենց այս մտածելակերպը, բայց լուրջ խնդիրները կա, լուրջ հարցեր են, չէ՞։ Լավ, շնորհակալություն, մենք նորից հեռախոսազանգում ենք, լսում ենք։ Այո, լսում եմ ձեզ։ Alo. Այո, մենք ձեզ լսում ենք։ Ահա։ Այսպես։ Շնորհակալ եմ։ Շնորհակալում եմ ձեզ հաղորդումը։ Ես շատ շնորհակալություն պարոն Թոմասյանին, սրտացավ վերաբերմունք կուշիդակ խոսք ունենալու համար։ Եթե նման անհատներ շատ լինեն, քաղաքի տեսքը լրիվ կփոխվի։ Ինձ թվում է, մի ձեզը բաց չի տա։ Պետք է ձեզ կողքը ձեզ նման մտածումներ շատ լինեն։ Շնորհակալություն ձեզ։ Ձեզ շատ շնորհակալություն, ես ձեզ հավաստիացնում եմ, որ քաղաքում շատ կան, չի կարող չլինել Գյումրիում, ավանդապաշտ մշակութային քաղաքում չի կարող շատ մարդիկ չլինել, որ 15-20, 21 չգտնել նման մարդիկ, դա հետո որ ասում է փոխարինողներ չկան, ուրիշ մարդ չկա, դրանք ստախոս եւ թշնամիներն են, եւ երկրի, եւ մեր քաղաքի, դրանց մի լսեք, կան շատ մարդիկ, եւ այդ մարդիկ կամաց-կամաց կկան, կգրավեն այնտեղը, որտեղ պետք է լինեին։ Նորակալություն, փաստորեն ավագանուն 15-ից դառնում է 21 թիվը։ Այս թվային փոփոխությունը արդյոք բազմակարծություն կամ հակակշռություն ապահովելու երաշխիք կլինի։ Առհասարակ փորձ ցույց է տվել, որ ժողովրդաբարական մեխանիզմները ավելի շատ մասնակցային, առհասարակ մասնակցային պետք է լինի, որ ժողովրդաբարական լինի, եւ մասնակցային ժողովրդավարության համար մեծ թիվը ավելի անկառավարելի է լինում։ Ասենք 21-ի մեջ 21 ընտրելը այնքան էլ կառավարելի չի լինի, որ մի թիմ քաղաքում կամ մի որևէ իշխանություն կամ որևէ կրիմինալ, որը լծակներ ունի, կարողանա այնպես կառավարել, որ 21-ն էլ ընտրվեն իր մարտիկ։ 10-ի դեպքում, 15-ի դեպքում, թեև նախորդը այլ խնդիր է, հանձնաժողովի անդամներն էլ մեզ մեղք ունեն, երբ որ քվեաթերթիկներ էին կողանում եւ վաճառում սրանան, հիմա չենք թույլատրելու, հիմա դուք տեսեք ինչ է լինելու սեպտեմբերին, ես ես խոստանում եմ, ովքեր որ փորձելու են քվեաթերթիկներ կողանալ, բայց 21-ի դեպքում դժվար է լինելու, եւ իրականում
թիվը նշանակություն է բերելու, բայց նաև մարդն է նշանակություն, որովհետև եթե ավտորիտար համակարգում 21 չէ, ուզում ես 210 արա, միևնույն է, չի աշխատելու, բայց երբ մենք վերջին հաշվով ավտորիտար համակարգ չենք հայտարարել, որ ունենք երկրում կամ կառուցելու ենք, մենք հայտարարել ենք, որ ժողովրդավարական եվրոպական չափանիշներով եվրոպական արժեքների տաբանող երկիր ենք, եւ հիմա եթե մասամբ ժողովրդավարական ենք, բայց գնում ենք դեպի արժեքները, եւ մենք օգտվում ենք այդ ծագներից, եթե մեզ ասեն, որ մենք ավտորիտար համակարգ ենք կառուցելու երկրում, մենք փորձենք այլ մեխանիզմներով պայքարել, չենք քննադրությունների, չենք քաղաքացական նախաձեռնություններ կառուցել, մենք մեր անհամաձայնությունը այլ կերպ կկազմակերպենք, չգիտեմ, տարբեր մեթոդներ կան վերջին հաշվով, բայց քաղաքականին 21 կգեղա բազմակուսակցական կլինի, չէ՞, բազմակուսակցություն կլինի, բայց նաև արտանցից կլինի, սա գործող հավաքանն էլ է, բազմակուսակցական հավաքանը, բայց բազմակուսակցական, բազմակարծիք ունենք, ունենք բազմակարծիք, բազմակուսակցություն, չէ, կուսակցությունը ճիշտ է, գործող հավաքանը, պարոն Բաբրամյան, միակ դեպքն է, երբ ես այդ համաձայնեմ, այս հաղորդման տասկում, երբ որ կուսակցությունը իրենք է պետք է մտածեն, թե ում են առաջադրում, առավելևս հիմա առաջադրման իրավունքը նաև տեղական ինքնակառավարման մարմինները տրված է կուսակցություններին, այսինքն եթե նախկինում իրենք ասում են, թե մի հետո ինչ որ մեր կուսակցության անդամն է, թիմ օրենքներով ինքնառաջադրում է, եկեք առաջադր, իրենք գնացե ուզել են առաջադրվել են, հիմա արդեն կուսակցությունների խնդիրն է, եւ եթե իրենք անհաջող, անկազմակերպ, բանից չհասկացող, հասարակության մեջ առհասարակ որևէ դեր նշանակություն չունեցող, հասարակական գործունեությունը չհասկացող, թե ինչ բան է դա, քաղաքացական հասարակություն արդարադրությունը երբեք չլսած մարդու պետք է առաջադրեն այդ կուսակցությունները, ուրեմն իրենք փակվելու, իրենք ոչ թե օգուտ են բերում երկրին, այլ վնաս են հասցնում այս երկրին, իրենք պետք է պատասխան տան այն մարդկանց համար, ես համաձայն եմ այս հարցում պարոն Բաղրամյանի հետ, որ իրենք պատասխանատու են, ում են առաջադրել, ում են ուղարկել, այս ընդրադան օրենսգրքի փոփոխություններով այդ պատասխանատվության մասը ավելի ավելանալու է ուսակցությունը։ Շնորհակալ եմ պարոն Թումասյան, վերջի վարկյանն է մեզ մնում, այս թեմային չի առնչվում, ուզում եմ, քանի որ զբաղվում եք նաև բնակարանների խնդրով, բնակարանային հանձնաժողովում եք, Գյումրիի շատ շարունների, երկու սենյականոսների, մեկ սենյականոսների հետաքրքրում է, երբ է լինելու վիճակահանություն։ Ուրեմն շատ բավականին հակասական օրեր էին այս մի քանի օրը կապված բնակարանների պաշտպան գործընթացի հետ եւ վիճակահանությունները, ես ինքս ցանկանում էի, որ մի քանի օր հետաձգեին, բայց իշխանության ամենաբարձր մարմիններից կար հատուկ առաջադրանք բնակարանների պաշտպան հանձնաժողովին, որտեղ մենք դիտորդ ենք, ես դիտորդ եմ, հանձնաժողովի անդամ չեմ, եւ պետք է կատարեին կամ շաբաթ կամ կիրագի օրը, այնուամենայնիվ որոշվեց, որ կիրագի օրը, այսինքն վաղը չէ մյուս օրը, թիվ 11 դպրոցում, Անի թաղամասում գտնվող թիվ 11 դպրոցի տալիջում կայանալու է 528 երկու սենյականոց բնակարանների վիճակահանությունը, եւ հիմա մեր գրասենյակից այս պահին դեռ զանգահարում են շատ երուսադիտողներից, եւ այս պահին, որ մենք խոսում ենք, հիմա իրենք այդ զանգերն են ստանում, զանգահարում, իրազեկում ենք, վաղը եւս կշարունակենք իրազեկելը, որ մարդիկ կան մասնակցեն բնակարանների պաշտպան վիճակահանությանը կիրագի օրը ժամը 12-ին 11 դպրոցում, այն մարդիկ, ովքեր երկու սենյականոց բնակարանների շահառու են ճանաչվել եւ համապատասխան, որովհետեւ մենք գիտենք, որ բոլորին չի հասնելու այդ բնակարանները, քիչ են, պահանջարկը շատ է, մի մասին տալու են աշնանը, այդ քաղաքացիներին հրավիրում ենք անձնագրերով, շատ կարեւոր է, որ անձնագրերը բերեն եւ այն շահառուներից որևէ մեկը ներկայանա, այսինքն այն ընտանիքը, որ շահառու է, ճանաչվել անպայման այդ ընտանիքից որևէ մեկը, կա վիճակահանությունը, վիճակահանությունը մենք երկու կամերաներով տեսածայնագրում ենք ամբողջովին, հսկում ենք, մոնիտորինգ ենք իրականացնում, որ որևէ թույլմացություն չլինի, նախկինի նախկին վատ երևույթները չկրկնվեն եւ մեկի տեղը մյուսներ բնականաստանում, այդ ամբողջը մենք ապահովում ենք։ Շնորհակալություն, պարոն Թումասյան, ես ավարտում եմ իմ զրույցը Շիրակենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վահան Թումասյանի եւ Գյումրիի ավագանի Արամ Բաղրամյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Բաղրամյան, որ 15 ավագանիներից դուք համաձայնեցիք գալ մասնակցել այս քննարկմանը։ Հաջողություն ձեզ։ Շնորհակալություն։